ti je zapadić nas. Vore šuma mu ne sta nije na priča. Sam recimo nisi to slušit tvaka. A je stanje na priča mi rakličke jakan da to ne treba pasla. Naha ga ovdje da bi petrosija, da da odmeć. Arhamanja nam varcujem, hatu varća opet kojna i djavljani nam varcujem. Ega druga milijani, baš pa nastanjani, ambastanjan sarkisjaki. Rakličke jakan da to ne borušit. Ambastanjani je raklič bloku balarali masna gibi. Çünkü mazin namı yalan suçak da tarafı bir pazar tarzı yok bakan. Sektemelik sahibini de atamış yıllar. Hasnik sahibi sarkısyanı veren veriyor. Hayastani ana pekucan bir yakan oluyuz bir kâri ve kaması yok tutma diye yutması. Meyit mekke top, hop ofe, sarkısyanı ne kapmak kuşalar kas parçalarız. Hasnik sahibi sarkısyanı ne hamurcan açıyor. Hayastani ana pekucan bir yakan oluyuz bir kâri ve kaması yok tutma diye Երոք մասի մեկ մեկ ետով, երդում ունեսկրքի 64 սրբացի կիրամամ, տատապարտել ասատի սրբան 3 տարի ժամկետը վանացումքի բրնավերանուս։ Վերական ունեսկրքի 78 սրբացի երեկ, Հայգերական ունեսգրքի 78-77 մասի համաձայն, վերացնել ուսումնիկի մարզին տանուրի առաջան դատարանի 29 ապրիլի 16 թվականի դատավճելու նշանակված պատճի 4 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման պայմանականորեն չկիրառել։ Հայգերական ունեսգրքի 67-76 կանոնները դատավճելների համաձայն նշանակված պատճի մասնակիորեն գումարել։ Սրոմեկը 12-2015 թվականի դատավճելով նշանակված և Ամբաստանյանի կողմին չկրած 4 տարի 3 ամիս ժամկետ ազատազրկման պատճից 1 տարի 29 ապրիլ 2016 թվականի դատավճելով նշանակված և Ամբաստանյանի կողմին չկրած 4 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկման պատճից 1 տարի և Ամբաստանյան Սարգսյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 5 տարի ժամկետով առանց ուղիքի բռնագրական, որպեսզի պատիժը կերկրի համապատասխան քրեական տալովականի նարկում, պատճի կրման սկիզբ աշխելը վերջինիս հաստացի արգելակի վերցնելու պահից։ Ընտրված խափանան միջոցը ստորագրություն քերական մասին պահպանել մինչև սույն որոշման օրինական ուժի մեջ մտնելու։ Որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության ջրագետ դատարան հրապարակման պահից մեկացիա ժամկետում։ Դատարանիստը հայտարարվում է անհատված։ Ձեր պատճառով պետք է դատարանները մեր այսպեսի դիրճակների մեջ ներդնել հայտարարություններ տալ, թե դատարանները ձեր նկատմամբ ինչ առանց իմանալու, թե դուք ինչ եք ձեր կենսագրության ձեզնից ներկայացնում։ Տիգրան Պետրոսյան, մի բավեք, այդ իրավունք չունեք բավելու, ես ձեր տունը չի, բազար մի սարքեք։